եւ ՔՊ-ն գլուխ է գովում, ասում է մեր սարքած այգիները, որի վրա 800 անգամ փող են դուրս գրում։ 800 անգամ։ Նայ։ Տեսեք, Տիգրան Ամիրյան, նորմալ ա սա, ստեղ որ ջուր լցավ, ի՞նչ ա լինելու։ Ու այս այգու վրա ամեն տարի փող են դուրս գրում։ Լսում եք։ Ձեր գլխին կպներեսի։ Ետինը մտնեք ավելի լավ ա։ Էս ի՞նչ ա ստեղ։ Ժողովուրդ, լը նայեք, լը նայեք, ժողովուրդ։ Ստեղ ջուր պիտի գա լցվի, հասկանում եք։ Լը ստեղ նայեք։ Նիկոլ Փաշինյան, հարցը ձեզ ա։ Այս քաղաքն ում եք տվել։ Սիրելի երևանցիներ, մենակ ՔՊ-ն չի պատասխանատու սրա համար, սրա համար հավասար փայատեր ա Արամ Զավենի Սարգսյանը։ Ինչպես նաև սիրելի գյումրեցիներ, իմացեք, ինչ արել են Երևանի գլխին, պատրաստվում են անեն նաև այնտեղ։ Այդ կեղծ ժողովրդավարները։ Բա դեմոկրատիա եք խաղում, այ հանրապետություն։ Բա ո՞նց եք խոսքի ազատությունը սահմանափակում, որ ծախսերի վերաբերյալ ընդամենը երկու հարց տան։ Թե այսի եք պահում։ Այսի եք պահում։ Տիգրան Ավինյան, էսի ո՞նց ա աշխատելու, ինձ կարաս բացատրես։ Գալու ա ստեղ լցվի, գլխներիդ լցվի, ուր լցվի, ինչ արվի, կարաք ինձ ասեք։ Ու ի՞նչն ա հետաքրքիր, ժողովուրդ, միշտ հարց են տալիս։ Ինչ որ մեկը պատժվում ա, թե չէ սրա համար։ Կոռուպցիան, սիրելի ժողովուրդ, այ սենց ա դրսևորվում։ Այ սենց ա դրսևորվում։ Նիկոլ Փաշինյան, դուք նորմալ եք նայում, որ մեր երեխեքը կարող են բաց, այս բաց հոսանքի հետ խաղալ, օրինակի համար։ Չգիտեմ, ստեղով հոսանք ա գնում, ինչ ա անում։ Անցյալ անգամ որ նկարում էի, այս վիշապի պոչը ջարդվել է։ Իրանց բառացի նկարը ցույց եմ տվել։